մենք ոնց որ դեռ թմբիրի մեջ ենք, չենք գիտակցում իրական ռիսկները, վտանգները։ Մենք չսովորեցինք մեր սխալները, եւ այդ սխալների պատճառով է, որ այսօր նաեւ միջանցքը փակ է։ Պետք է ոչ միայն Արցախը, նաեւ Հայաստանը շտապ զինել, պատրաստ լինել ցանկացած իրավիճակի, որովհետեւ ապագայում ճշնամու պլանների մեջ կա էլի հարձակվողական տարբեր գործողություններ, դեռ բավականին անկանխատեսելի շրջադարձային բաներ են լինելու, որը Հայաստան հայտնելու է ռիսկի տակ, ռիսկային գոտում։ Համար կոչ եմ անում բոլորիս նոր տարվա մեջ ավելի հանդուրժող լինենք իրար հանդեպ, ավելի չվարկաբեկենք իրար, չմեղադրենք, որովհետև դա է թուլացնում ես, իրականում շատ է թուլացնում։ Չփորձենք տրվել բազմաթիվ մանիպուլյացիաների, այսինքն հույսներս չդնենք ուրիշների վրա։ Այն էներգետիկան, որը տիեզերքից գալիս է, որը կոչվում է հատուցման ծրագիր ամբողջ մոլորակի համար։